ֆուտբոլի եվրոպական չեմպիոնների լիգայում տեղի ունեցան որակավորման վերջին փուլի առաջին 3 հանդիպումները։ Բելգիական Անտվերպենը տանը 1-0 հաշվով պարտության մատնեց հունական ԱԷԿ-ին։ Դանիական Կոպենհագենը հյուրընկալվելիս նույն հաշվով առավելության հասավ լեհական Ռակուվի նկատմամբ։ Շոտլանդական Գլազգո Ռենջերսը սեփական խաղադաշտում 2-2 հաշվով ոչ ոքի խաղաց հոլանդական PSV Eindhoven-ի հետ։ Այս թիմերը պատասխան հանդիպումները կանցկացնեն օգոստոսի 30-ին։ Ասիական Չեմպիոնների լիգայի որակավորման խաղում Ալ-Նասրի 38-ամյա Պորտուգալացի հարձակվող Կրիշտիանու Ռոնալդուն զայրացած բղավել է մրցավարի վրա, իսկ Անդերցարան հեռանալիս հարվածել և հրել է սելֆի անող աշխատակցին։ Ալ-Նասրը 4-2 հաշվով հաղթել է Շաբաբ Ալ-Ահլիին և նվաճել խմբային փուլի ուղեգիր։ Ռոնալդուն դարձել է գոլային փոխանցման հեղինակ։ Սաուդյան Արաբիայի Չեմպիոնալ Իթիհադը կփորձի ձեռք բերել անգլիական Լիվերպուլի հարձակվող Մոհամեդ Սալահին։ 31-ամյա եգիպտացի ֆուտբոլիստի տրանսֆերի համար սաուդյան ակումբը կառաջարկի 90 միլիոն եվրո։ Գործարքը կդառնա ամենաթանկը Սաուդյան Արաբիայի առաջնության պատմության մեջ, եթե Լիվերպուլն ընդունի առաջարկը։ Մոհամեդ Սալահի պայմանագիրը Լիվերպուլի հետ նախատեսված է մինչև 2025 թվականի հունիս։ Տրանսֆեր մարկետը Սալահի տրանսֆերային արժեքի նահատումը 65 միլիոն եվրո։ Անգլիայի չեմպիոն գավաթակիր, Չեմպիոնների լիգայի գավաթակիր, Եվրոպայի սուպեր գավաթակիր Մանչեսթեր Սիթիի գլխավոր մարզիչ Խոսեփ Գվարդիոլան վիրահատվել է։ 52-ամյա կատալոնացի մասնագետը վերջին շրջանում մեջքի ուժեղ ցավեր է ունեցել և շտապ վիրահատությանը ենթարկվել Բարսելոնայում։ Վերականգնողական փուլը նա կանցկացնի Կատալոնիայի մայրաքաղաքում։ Առաջիկա հանդիպումներում Մանչեսթեր Սիթին կղեկավարի Գվարդիոլայի օգնական Խուան Մալիլյոն։ Թենիսի մեծ սաղավարտի մրցաշարի 23-հակի չեմպիոն Ամերիկուհի Սելենա Ուիլյամսի և ամերիկահայ գործարար Ալեքսիս Սոհանյանի ընտանիքում ծնվել է երկրորդ բուստրը։ Նրան անվանել են Ադրիա Ռիվեր։ Բարի գալուստ Ադրիա Ռիվեր Օհանյան, ուրախ եմ հայտնել, որ մեր տունը միավորում է սերը։ Երջանիկ և առողջ նորածին աղջիկ և երջանիկ ու առողջ մայր։ Շնորհակալություն Սելենա, դու ինձ մատուցեցիր ևս մեկ անհամեմատելի նվեր։ Դու մեծագույն մայրերից ես։ Երբեք չեմ մոռանա այն պահը, երբ Օլիմպիային ներկայացրեցի նրա կրտսեր քրոջը, գրել է Ալեքսիս Սոհանյանը սոցիալական ցանցերում։